իրականացման փորձ է տեղի ունեցել հայ-ադրբեջանական սահմանին, որից հետո կրկին թշնամին դիմել է Սադրիչ գործողությունների, հրետակոծելով Մովսես Այգեպար գյուղերը։ Պարոն Սոյան, այս ամենի մեջ ինչ միտք է, բայց դրա արդյունքում հակառակ արդյունքն է ստացվում, հա, այսինքն ինչքան նրանք ավելի շատ են փորձում որ ագրեսիվ գործողություններ ստանալ, գործողություններ կազմակերպել, այդքան ավելի կոշտ հակահարված են ստանալու։ Հետևաբար, այստեղ ադրբեջանական իշխանության համար իրոք շատ բարդ իրավիճակ է, և կարծում եմ, որ ժամանակ դեռ նման սադրանքներ կարող են շարունակվել, բայց ամեն դեպքում հայկական կողմի հակահարվածը ստանալով նրանց համար միակ ելքը քարոզչական, այսպես ասած, ինչ-որ առավելներ ստեղծելն է, դրա համար մենք տեսնում ենք, որ այնտեղ ասում են իբր Հայաստանում հարյուրավոր զոհեր կան եւ այլն եւ այլն, սա դեմքը փրկելու համար է արվում, որպեսզի նրանք կարողանան այս իրավիճակից դուրս գալ քաղաքական համատարար քիչ կորուստներով, հա, ես նկատեմ ներքին քաղաքականությունը, որովհետեւ ինչպես տեսակ Ադրբեջանում ներքին իրավիճակը շատ պայթունավտանգ է եւ վերջին իրադարձությունները ցույց են տալիս, որ իրոք մեր այդ վերլուծությունը ճիշտ էր, մենք տեսանք ցույցեր, որոնք սկզբից հավանաբար կազմակերպվել էին իշխանության կողմից, բայց դուրս եկան վերահսկողությունից, վերածվեցին բախումների ոստիկանության հետ, տեսանք Մամեդի Արևի պաշտոնանկությունը, ով ադրբեջանական վարչակարգի ամենահին, այսպես ասած, փորձված գործիչներից մեկն էր, եւ այլ։ Այս պայմաններում ընդունել իրենց պարտությունը, դա կնշանակեր քաղաքական ինքնասպանություն։ Պարզապես նրանք դա չեն անելու եւ փորձելու են ինչ-որ նոր սադրանքներ կազմակերպել։ Ինչ վերաբերում է լայնամասշտաբ պատերազմին, այս առում, որովհետև հենց այն պատճառները, որոնք ես նշեցի, բայց միևնույն ժամանակ իհարկե մենք երբեք չպիտի թերագնահատենք հիմարության գործոնը, հա, մարդիկ հաճախ կորցում են կապը իրականության հետ եւ սխալ որոշումներ են ընդունում։ Այնպես որ մեր բանակը իհարկե պատրաստ է ցանկացած զարգացումներին։